Ճշմարտությունը ծնվում է կարծիքների բախումից, ցավոտ հարցերի շուրջ բանավեճեր սոցարթակում։ Բարև ձեզ, հարգելի ռադիո ընկերներ, եթերում սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկումն է, տաղավարում աշխատում եմ ես, Լիրա Ղալայանս։ Հարգելի ռադիո ընկերներ, տարեմուտին հաշված օրեր են մնացել, եւ մեր վերջին երկու հաղորդումների ընթացքում որոշել ենք ամփոփել իմի բերել կատարածը, նաեւ հստակեցնել այն կարևոր անելիքները, որոնք որպես բեռ պիտի մեզ հետ տանենք 2022 թվականին։ Իմ հաղորդման այսօրվա հյուրերը Քաշաթաղի շրջվարչակազմի ղեկավար Մուշեղ Ալավերդյանը, Բերձորի քաղաքապետ Նարեկ Ալեքսանյանը եւ Աղավնոյի համայնքի ղեկավար Անդրանիկ Չաուշյանը։ Հարգելի հյուրեր, շնորհակալ եմ մեր հրավերը չմերժելու համար։ Պարոն Ալավերդյան, ուզում եմ առաջին հարց ուղղել ձեզ։ Պատերազմից ավելի քան 1 տարի է անցել, ցավոք մեր բռնագաղթված շրջանների քաղաքացիների խնդիրներն առ այսօր մնացած են օդում կախված եւ դեռևս որոշված չէ, հստակեցված չէ վերջիններիս ճակատագիրը։ Ուզում եմ խոսենք ձեր համայնքի խնդիրների մասին։ Այդ քաղաքացիների ճակատագրերը վերջնական երբ կհանգուցալուծվի, որտեղ են այսօր նրանք, ինչու հետ չկարողացան վերադառնալ կամ ի՞նչն է խնդիրը։ Հենց այդ խնդիրների մասին եմ ուզում այսօր տաղավարում խոսենք, խնդրեմ։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Եվ երևի թե ձեր հարցադրումների վերջից սկսենք, հա՞։ Որտեղ են մեր շրջանի բնակիչները, ոչ թե համայնքի, այլ շրջանի, այո։ Շրջանի բնակիչների ճնշող մեծամասնությունը մոտ 97-98% է Հայաստանի Հանրապետությունում, են տարբեր տեղերում, տարբեր տեղաբաշխվածություն ունեն, տոկոսային հարաբերությամբ, երևի թե թվեր չհնչեցնեմ, որտեղ ավելի խիտ, որտեղ ավելի նոսեր։ Խնդիրները տարաբնույթ են սոցիալական հիմնականում և, չգիտեմ, հարմարվելու հետ կապված աշխատանքային, ամեն դեպքում հիմնականում նյութական ֆինանսական խնդիրներ են, դե իհարկե նաև մարդիկ տուն են կորցրել իրենց, այսպես ասած, հայրենիքն են կորցրել, հոգեբանական խնդիրներ էլ կան։ Ինչպես են դրան արձագանք, ինչպես ենք մենք դրան արձագանքում, հիմնականում տեղեկատվական գործառույթներ ենք իրականացնում, Հայաստանի Հանրապետությունը որոշակի սոցիալական ծրագրեր ունի, ոչ թե փոխհատուցում տների, այլ բնակարանային մինիմալ պայմաններով ապահովելու խնդիր։ Այս պահին գոյություն ունի և այդ խնդրին անդրադարձել են մոտ ապագայում իմ ինֆորմացիայի համաձայն որոշում կլինի, որի համաձայն մարդիկ որոշակի հիպոտեկ 10 միլիոն դրամի, ավելի ճիշտ թվեր չհնչեցնեմ, որպեսի, քանի որ դեռ որոշումը չկա, որոշակի չափաբաժնով, հա, այսպես ասեմ, որոշակի գումարի համապատասխան կկարողանան հիպոտեկ վերցնել, այսինքն անշարժ գույք ձեռք բերել, որի երաշխավորը, վճարողը կլինի Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա ինչքանով է դա բավարար, ինչքանով է դա դրական կամ չգիտեմ, ամեն դեպքում բացասական չի, բայց ինչքանով է դա բավարար, չեմ կարող, ավելի ճիշտ ոչ թե չեմ կարող, այլ գնահատական չեմ ուզում տալ։ Ամեն դեպքում այս պահին այնպես է, որ դա է մաքսիմալ հնարավորությունը, որը կարող են անել։ Տարբեր սոցիալական ծրագրեր կան տարհանված բնակչության համար, ընդհանուր մինչև առողջապահության հետ կապված, դրանք բոլորը գործարկվում են, իհարկե բացթողումներով, թերություններով, թե ծրագրային, թե այլ խնդիրներով պայմանավորված, բայց ամեն դեպքում ծրագրերը կան, ծրագրերը գործում են։ Տեսեք, դուք ասում եք հիպոտեկային ծրագրով, եթե այդ քաղաքացիները աշխատանք չունեն, ինչպես կարող են նրանք օգտվել հիպոտեկային վարկի այդ ծրագրից, ինչ որ բան կարծես թե այն չէ կամ կասկածելի է թվում, սա մեկ, երկրորդ, հաճախ ենք տեսնում, երբ այդ քանույն քաղաքացիները բողոքի ակցիաներ են կազմակերպում, որ իրենց և վարձավճարների փոխհատուցում չի կատարվում և նույնիսկ հանրակացարաններից են վերջիններից տեղահանում, ինչ-որ բան այն չէ, պաստորեն, եթե այդ խնդիրները կան, ինչքանով եք դուք տեղյակ նրանց խնդիրներին, որպես համայնքի շրջվարչակազմի ղեկավար, կամ այսօր եթե այդ շրջվարչակազմը, այսինքն նման վարչական տարածք դեյուրե կարծես թե գոյություն չունի,
de facto el goițiun ciuni pastore, iete aștept de facto unii. Ձեր գործառույթը ո՞րն է, պաստորին։ Տեսեք, ինչու՞մն է խնդիրը։ Մեր գործառույթը հենց ձեր վերոնշել խնդիրներից տեղեկանալն է, բայց այնքանով, ինչքանով որ տեղեկացնում են։ Եվ թե դե յուրը, թե դե ֆակտո, շրջվաճակազմ ունի իր գործառույթների իրազորության տիրույթը, որը բավականին մեծ է, եւ իհարկե կան հարցեր, հարցադրումներ կամ խնդիրներ, որոնց անդրադառնում ենք, որոնք անգամ մեր լիազորությունների տիրույթից դուրս են, բայց կարծում եմ, որ շրջվաճակազմի, այսպես ասած, դե յուրը թե դե ֆակտո փաստացի գոյությունը կապված է այսպես ավելի լուրջ մեծ հանգամանքների եւ ըստ այդ հանգամանքների եւ ըստ քաղաքական իրավիճակի օրինակ կորոշվի մյուս տարի շրջվարչակազմ լինելու է թե չէ, այսպես չվերցնենք հա որ շրջվարչակազմը կա ու լինելու է, դա դեռ հստակ չի։ Մյուս տարի, այսինքն 2022 թվականին ամեն դեպքում պլանավորվում է որ լինելու է, բայց ցանկացած պահին ակնհայտ հանգամանքներից, ինչպես եւ դուք նշեցիք, ակնհայտ հանգամանքներից ելնելով միանշանակ կարող է չլինել։ Կապված ձեր մատնանշած այդ բողոքների, բողոքների այսպես ինքնագովեշ չլինի, բայց մի 90%-ից տեղյակ եմ ամեն դեպքում։ Չեմ ասում, որ շրջվարչակազմը 90%-ին կարողանում է արձագանքել, ուղղակի տեղյակ լինում է։ Այլ հարց է, թե ինչքանով է այդ բողոքին կարողանում անդրադառնալ կամ օգնել, հա։ Տեսեք, խնդիրները այսպիսին են. Վարձավճարների փոխանցման տեսանկյունից մեր շրջանում, Քաշաթաղի շրջանում այսպիսի մի խնդիր կա, հա, մարդիկ հաստատի օրինակ 10 տարի ապրել են, բայց գրանցումը ենթադրենք Քաշաթաղի շրջանից, ենթադրենք Հայաստանի Հանրապետության որևիցե մի համայնքի, եւ այդ իսկ խնդրով պայմանավորված Հայաստանի պետական ռեգիստրակոչվում, չէ, պարոն Ալեքսանյանը մեզ կօգնի անձնագրային բաժնում, հա, այսպես ծրագրային խնդիրներ կան, այսինքն միտումնավոր որևիցե մեկին, որ գումարները կա, գումարները փոխանցվում է, միտումնավոր ինչ որ քաղաքացու կամ ինչ որ համայնքի, որ ասես կզրկեն կամ զրկում են, ոչ, հիմնականում տեխնիկական խնդիրների պատճառով է այդպես լինում։ Կապված հիպոթեկային շատ ճիշտ նկատ առում եք անում, որ եթե չկա աշխատանք ինչպես, հաշվարկը այնպես է, որ 10 միլիոն դրամով, այսինքն ոչ թե քաղաքի Երևանում, այսինքն մայրաքաղաքում չէ, այլ շրջաններում հնարավոր է որևիցե մի գույք առանց հավելյալ վճարի, որևիցե մի գույք ձեռք բերել, իհարկե այդտեղ բանավեճ կա, այսպես ասած, շրջվարչակազմի եւ լիազոր ներկայացուցիչների, Հայաստանի լիազոր ներկայացուցիչների տեսությունների կամ չգիտեմ առաջարկների միջև, որովհետև կան շատ, այսպես ասած, չգիտեմ, գնահատողներ, կան շատ փորձագետներ, որոնք պնդում են, որ անգամ 10 միլիոն դրամով, ենթադրենք բազմազավակ ընտանիքին, 10-11 հոգանոց ընտանիքի համար 10 միլիոն գումարով, ենթադրենք Սյունիքի մարզում էլ չես կարող ինչ-որ նորմալ գույք ձեռք բերել, էլի։ Ամեն դեպքում դա չի դիտարկվում որպես փոխհատուցում, այլ դիտարկվում է որպես մինիմալ բնակարանային պայմաններով ապահովելու այսպես աջակցություն կառավարության կողմից, եւ դիտարկվում է նաեւ որ այլ ծրագրերով այսպես գույքի փոխհատուցում, այնտեղ հողամասի, այգու խոշոր երջերաբանման աշխատ։ Ինչ են ասում, կլինի այդ փոխհատուցումը։ Այս պահին լինում է։ Խոսքս ուզում եմ ուղղել Բերձորի քաղաքապետ Նարեկ Ալեքսանյանին։ Պարոն Ալեքսանյան, բնականաբար պատերազմի ընթացքում բոլորս էլ մեր տարածքները թողեցինք, գնացինք Հայաստանի Հանրապետություն, պատերազմից անմիջապես հետո հետ վերադարձանք։ Ինչու Բերձորը, երբ որ շատ ավելի շահավետ պայմաններում էր, քան ասենք աղավնոն, ինչու հետ չդարձան այդ մարդիկ, ի՞նչն էր խնդիրը, կամ այսօր մի մասը կարծես թե հետ եկել են, որոշ մասը, ոչ թե մի մասը, սխալ արտահայտվեցի, ինչու՞ն է խնդիրը, որ այդ մարդիկ հետ չեն գալիս։ Վախը միանշանակ կարող եք պատճառաբանել, բայց չէ որ մենք բոլորս էլ այսօր այդ նույն վախի մտնոլորտում ենք, եւ պետք է հենց այդ վախը հաղթահարել, որպեսզի մեր հետագա գոյի խնդիրը լուծենք։ Տեսեք, երբ որ եղավ նոյեմբերի 9-ի Եռակողմ համաձայնագիրը, այնտեղ հստակ կար դեկտեմբերի 1-ին ընդհանուր Քաշթաղի շրջանի արդեն հյուսիսային, այդ թվում նաև Բերձորը, եւ դեկտեմբերի 1-ին Ադրբեջանի զինված ուժերը
բնականաբար բերձորով անմիջապես անցնելով զբաղեցնելու են իրենց տեղերը։ Այդ ժամանակ, երբ որ բնակչությունը, անվտանգությունից ելնելով լքեց բերձորը, ինչի չվերադարձավ հետո, որովհետև այս հետոն, բերեք սենց պատկերացնենք, էլի հետոն իր հետ ունի շատ խնդիրներ։ Այսինքն, եթե մենք տեղում չունենք դպրոց, հիվանդանոց և շատ մեծ անվտանգության խնդիր, այդ ամեն ինչին գումարած շաբաթական 3 անգամ ադրբեջանական զինվորականների շարժը ուղիղ քաղաքի կենտրոնով, հիմնական երկու ուղությունները, որը որ անցնում է նույն այդ ադրբեջանական շարժը շոշի միջով անցնում է դեպի Շուշի, բայց բերեք նաև պատկերացնենք այսպես, որ շատ ավելի հստակ, եթե վերցնենք Շոշ և Բերձոր, կարգավիճակի գոնե որոշակի փոփոխություն ունենք։ Ինք Շոշը գիտենք, դա որևիցե փաստաթղթով, որևիցե բան չի արվել, ինք Շոշը դա Արցախի Հանրապետության մի համայնք է, որը որ մնալու է Արցախի Հանրապետության համայնք, իսկ Բերձորի պարագայում դա հստակ չի։ Ինք եթե մենք վերցնենք Եռակողմ հայտարարությունը, դա այդպես չի։ Նույնը նաև Աղավնոյին է, չէ, վերաբերում, ինչպես ստացվեց, ուզում եմ խոսքսուղել նաև Անդրանիկ Չաուշյանին, Աղավնոյի համայնքի ղեկավարին, ինչպես ստացվեց, որ ձեր օրինակը վարակիչ չեղավ, չգիտեմ, լավ թե վատ առումներով այդ վարակը կլիներ, ինչպես ստացվեց, որ ձեր համայնքի անդամները անմիջապես վերադարձան, չգիտեմ, ձեր շնորհիվ էր, իրենց հաստատակամության շնորհիվ էր, այնուամենայնիվ, այսօր Փառք Աստծո գոնե Աղավնոյի համայնքում մարդիկ ապրում այն բնականոն կյանքով, նույնիսկ միջոցառումներ են հաճախակի լուսաբանում, ինչպես ստացվեց։ Շնորհակալ եմ հրավերի համար, ոնց նշեց Բարոն Ալեքսանյանը, մի քիչ կարգավիճակը ուրիշ էր, ընդամենը մենք սկացումներով էինք մտածում այն ժամանակ, որ ասենք պետք է հանձնվի, չէի պատկերացնել ինքս վերաբրողների թոր լինելով, որ անընդհատ պիտի հայը կախտական վիճակում լինի, ավելի լավ անտեղ մինչև վերջի արյան գաթիլ որ մտնեն, կրվենք, զովենք ու վերջ այդպես։ Այդպես էինք մտածում։ Հիմա մարդկանց չէի կարա ես ասել, որ քանի էդի պետական ծարակրով էր, այսինքն եթե հրթիրագործում պիտի լիներ, պետք էր տարահանել մարդկանց, ասենք երբ պետությունն է, այսինք էդի կազմակերպում, մեծ սպանով, ասենք, լայն մասշտաբով անվտանգությունից ելնելով, որ չթիրախավորվեն բնակիչները, սենց ասած, այնուհետ մենք չենք վերահսկել այդ ամեն ինչը, որ պահպանվի այդ քաղթողի դունը և այլն և այլն, այո, շատ պանիկա էր, շատ վախուսարսափ էր, ասենք, բոլոր մարդկանց կողմերից, ես ընդամենը չէի ուզում լսել ոչ մեկին, այսինքն ուզում էի ինձ զանգ կար ասել բայկարի միջև վերջ գնա, դիրքերդ ամրացու, քեզ ինչ ա պետք, որ ավելի ամուր գայում, դենց էի ուզում լսել, քանի չէի պատկերացնել, որ ընդեղից դուրս կամ, ինչ կնով ուզում ալնի, չեմ ուզում ասենք առանցանալ կամ սկացումներով գա իրագանթյուններ, մենք չենք կարա փախչել այդ իրագանթյուններից, ու հակառակ այդ ամեն ինչին մենք մտածում ենք, որ գապ չունի, նույնանման թուղթ կար 90-ական թվին Լևոն Դերբեդրոսյանի օրերով, օրին, որին եկան ֆեդայիններ այն ժամանակվա հայ ազգը ժողովուրդը, ասին չեղին էդի, ասին դե լավ, դար խմի է չուրը, այսինքն ժողովուրդի գամքից դուրս էր, լավ, ասինք թե մեր ղեկավարը, մեր երկրի ղեկավարը թուլացավ մի բահ, բայց դե ժողովուրդը իրա կողքին բդիլնի, չէ, դե գամքից անգախ, Նագրուսկան մենք մեր վրան ենք վերցում, այսինքն ճնշումը մենք մեր վրան ենք վերցում, արտարացնելով կամքից անգախ գնալու այդ կայլին, թե չէ։ Հիմա մեր հիմնական խնդիրը, ասենք, հայի գոյադևման, այսինքն հա զիջելով թիրքեր դեպի ուր, հասկացանք, ու հաշվի առնելով ես Աղավնոն, այո, որ իրանք հայտարարում են իրենց դրա մասին և միշտ մտածել են, որ ասենք Աղավնոն, եթե մուտքն է, դուրն է, դան դուրը, դուրը բաց լինի, գրիսն է մտնելու, միջատներն է մտնելու, դուրը բինդ պտի լինի։ Սուտ դրա համար մտածել ենք, որ այդ դուրը մի քիչ բինդ լինի,
vor mutk chelni ima voch te tor yes imich arten Hayastani sahmana chnayts sahman chka mer haskats otyan Hayastan Artsakh mege u portselenk hagarak et amen inchin linel garutsoagan esinken hay peti abri hayatsi garkov ira hogi vran hima Իրանք ասում են պատմական օրեն եսին ինչ եկան մեզ ասին էսի ձեր հողը չի ասել ենք եթե դուք խաղաբահ եք գնացեք ձեր գործ արեք մենք պատմությունը լավ դիրապետում ենք էսի ինչ ական հողը հələ քննարկման հարց է բայց ընդամենը այս ժամանակ չեմ ուզում գործել ասենքն եթե 4 տարի են ասում ոչինչ գարուցենք ամեն ինչն էլ ունենանք որ ավելի կարողանանք պայքարել հիմա եթե ես կանտել եմ ամեն ինչը զարը գդրել եմ դունս կանտել եմ Անուն ինչի՞ պետք է բայկարեմ։ Ինչի՞ հիմա վրա էս բայկարեմ, Պանչուն, եթե նյութական գոմից ենք նայում։ Հիմա այսօր ներողություն եմ փոթրում Բերձորում, քանի քաղաքացի է ապրում, եթե գաղտնիք չէ։ Փաստորեն կան քաղաքացիներ, չէ՞։ Եթե մի ինչ որ հնարավորություններ ստեղծվի, միգուցե նաև դպրոցը կլինի, միգուցե նաև որովհետև հաճախակի ենք այդ ճանապարհով անցնում եւ այնտեղ երեխաներ էին խաղում։ Ընդամենը մի 2 օր առաջ ես ինքս տեսա, որ փոքրիկներ կան արդեն այնտեղ ապրող։ Տեսեք, բերեք TV-ի հետ կապված կոնկրետ չասենք, բայց կան։ Ունենք աշակերտներ, Անդրանիկն էլ տեղյակ աշակերտները հաճախում են Աղավնոյի միջնակարգ դպրոց, կան։ Կա ինչ որ քանակով մարդ կան երեխաներ դպրոցական ու ավելի փոքր։ Եվ դրանք քիչ չեն, այսինքն եթե մենք ունենանք այս պահին որոշակի ենթակառուցվածքներ, ու չեմ ասում ամբողջությամբ Բերձորը կվերադառնա, բայց որոշակի վերադարձ կլինի նաև ներողություններ, եթե դիտակից մի քիչ ամբողջացնեմ, նախ առիթից օգտվելով ուզում շնորհակալություն հայտնեմ մեր երկու լավագույն, այսպես ասած, համայնքի ղեկավարներից, Անդրանիկից եւ պարոն Ալեքսանյանից։ Ասեմ ձեզ, որ Անդրանիկի ասած ցանկացած բառի հետ համաձայն եմ, բայց ունեմ սեփական կարծիք, այսինքն այլ մոտեցում ունեմ։ Շատ հայրենասեր մոտեցում է, այսպես ասած, պարոն Չավուշյանի մոտեցումը, բայց կան հանգամանքներ, կան իրողություններ, որոնց հետ տեսեք, համայնքի ղեկավարները կարող են հաշվի չնստել, բայց շրջվարչակազմը չի կարող հաշվի չնստել։ Անգամ այսպիսի մի բան ասեմ, վատ չի, որ համայնքի ղեկավարները հաշվի չեն նստում։ Դա լավ է, բայց կա ընդհանուր, ասենք, այսպես գլոբալ վերլուծություն եւ կա ավելի լուրջ մարտահրավերներ եւ ավելի լուրջ խնդիրներ, որոնց շրջվարչակազմը այսպես թե այնպես պետք է արձագանքի։ Իհարկե հանրային ռադիոյի եթերում չի ուզենի այսպես ճակերտները բացել, բայց ամեն դեպքում տեսեք, բացենք բոլորի համար եւ հանգիստ բացի ճակերտները, իհարկե բացենք բոլորի համար, բայց ամեն դեպքում ունենք այսպես ասած ճակերտավոր հարևաններ, որոնց բացարձակապես ճիշտ չեմ համարում, որ մեր գործողությունները, մեր այսպես նպատակը կամ ժողովրդական տերմինոլոգիա օգտագործենք, մեր կյանքը նստենք պատմենք, թե ինչ ենք անում կամ ինչ ենք պատրաստվում անել, այսպես, հա, Աղավնոն դրական է, թե բանակցային առումով, թե Աղավնոյի ապագայի այս պահին, հա, ապագայի առումով, դեպի դրականն է, այսինքն ալտերնատիվ ճանապարհ, միջանցքի տեղափոխություն, մյուս, բավականին մեծ հնարավորություն, բավականին մեծ հավանականություն կա, որ Աղավնոն առնվազն կլինի միջանցքի տարածքում, առնվազն։ Եվ քանի որ մենք դիվանագիտական տերմինոլոգիա եւ այսինքն ընդհանուր այսպես ես ինձ մեծ դիվանագետի տեղ չդնեմ, բայց նաեւ խնդիր ունենք միջանցքի հատվածը, շոշի օրինակն եք բերում, դրանք անհամատեղելի են։ Միջանցքի կարգավիճակը պետք է հավասարեցվի որևիցե, որևիցե Ստեփանակերտի, Մարտակերտի կարգավիճակի, հասկանում եք։ Մենք այդ կարգավիճակն էլ չունենք։ Աղավնոն բոլոր հնարավորություններն ունի հավասարեցվելու այդ կարգավիճակին, Բերձորը չունի, ուղղակի չունի, դե յուրը դե ֆակտո նույնպես։ Եվ այսպես ասեմ, հա, չնայած եթե կուզեք հստակ կարող եմ ասել, Բերձորի վերադարձի հետ կապված, ասեմ, մի պահ կար, որ մարդիկ, պարոն Ալեքսանյանն էլ կհավաստի, որ այդտեղ կարող լինես, չգիտեմ, 1500 բնակչություն, մարդիկ մեզ այսպես պատառոտում էին հետ գալու համար իրենց տները հետ գալու համար, հա, ավելի լուրջ խնդիրներ կա,
ասեմ ավելին, դրանք անվտանգությունը չէին, անվտանգությունը նույնն էր, ինչպես հիմա լուրջ խնդիր, խոչընդոտ կար, ռեալ, ասեմ, որպեսի ճիշտ հասկանաք, վերջերս 2-3 օր առաջ այդ խոչընդոտը ներկայացնող, այսպես ասած, խնդրի հետ էլի զրուցում էինք, այսպես աչ են գնում, ծախ են գնում, բայց ամեն դեպքում այդ խոչընդոտը այս պահին էլ կա, լավ, ինչու աղավնոյում այդ խոչընդոտը չկա, որովհետև ի սկզբանե, երբ որ ռուսական կողմը եկավ, աղավնոն առանձնացվել է, այսինքն, այսպես բացի այդ էլ, այսպես ասած պարոն Չավուշյանի ջանքերը, հա, մեր մոտ, այսպես ասած, պարետատունը մյուսը մեր մոտ էր, բերձորում էր, և այդ մանրամասնություններից, այսինքն այն ինֆորմացիան, որին ես եմ տիրապետում, նույնը նաև տիրապետում են մեր խաղաղապահ գործընկերները, և այստեղ նաև, այսպես ասած, պարոն Չավուշյանի ջանքերով, իրենք այնտեղ շատ քիթները չեն խոթում, մենք էլ այսպես փորձում ենք դա սահմանափակել։ Ներողություն, ևս մի հարցադրում էի կարել, ուզում էի դրան էլ պատասխանեի։ Լավ, հետագայ։ Պարոն Չավուշյան, ուզում եմ նաև խոսենք ձեր համայնքի մասին, օր-օրի կարծես թե ծաղկում է, այսօրվա դրությամբ մեծ մասը վերադարձել են, թե ոչ, չեմ ուզում էլի թվեր նշենք, բայց բոլոր դեպքերում, բնակիչների… Գեսիչ շատ գան, և այդ ընթացքի մեջ է, ոչ թե կախնիկ բացահայտել, այլ ինչ անում ենք սուսիկ-փուսիկ, որոշ բաներ պետք է ասենք լուսափանել, ասենք նաև մեզ խոշորացույցի դա հետևում են ազերները, բայց դե ազերները չեմ կարծում մեր կամքից էլ ուժեղն են, մեր ժողովրդի, մեր ասկի և… Դպրոցը պաստորեն գործում է, մանկապարտեզը կա, չէ, այդ էլ ընթացքի մեջ մտածում ենք մինչև սեպտեմբեր այդ մասնաշենքը վերանորոգվի, և Գերագիորվա համար էլ ունենք լավաշանոց, մտածել ենք լավ մեր գղզիացված ցևը, ասենք հերավորդյունը որ գա, մենք մեր յուղով դաբակվենք, այսինքն ստեղծել, գործադրել, հելնենք այդ մուրացկան թյունից, սենց ես համարում եմ մուրացկան թյուն, մեզ չսովորացնեն գերի, այո, պետությունը այլ նպատակով աջակցություն անում, որ բարելավի մարդու կյանքը, նայենք այս գարկավիճակից ելնելով, սոցիալական աջակցություններ, նյութական, բայց դե մենք պետք է մինչև այդ փորձենք վերագանքնման բանի մեջ լինել և ելքել եզրեր գտնենք այս ամեն ինչից դուրս գալու համար։ Ու հակառակ այդ ամեն ինչին մենք ինչքան ակտիվանում ենք աշխատանքով, հետաքրքիր է, որ հետևում ենք նաև իրանց մամուլին, որ իրանք էլ խորքին խնդիր ունեն, որ ընդդիմադիր ուժերը ասում են, լավ, եթե ասում եք մինչև Սյունիք ենք ասել, բայց կան բնակչությունը ինչ անում Աղավնոյում կամ Պերձորում և այլն, տեսնում ենք, չէ, մենք մեր առօրյայով, մեր եկեղեցի այցելությամբ, մեր հայ, ասենք հայացի բահբահման կարգով խանգարում ենք, իրանք են պրոբլեմ, մենք չենք, մենք մեր առօրյայով ապրում ենք ու սկում ենք, որ ավելի բարդավորված ենք, ասենք պատերազմին հետ եղել ենք ինչ-որ չափով ակտիվ, հիմա առավել ևս պետք է ավելի ակտիվանանք կառուցման։ Ես այդպես պատկերացնում եմ, այդպես ու գիշերցերեք, հանուն այդ զոհվածների, հանուն այդ մեր ընկերների, այդ կորուստների, այդ ամեն ինչի ոնց որ ավելի բարդավորված լինենք, և կան շատ հենց մեծ հոսք, մեծ ալիք ժողովրդավարական առումով, այսինքն մեր կողքին, ոչ թե անձնական Անդրանիկի կողքին, այլ այդ գաղափարի կողքին, այդ մնալու կողքին, այդ ամեն ինչին, փորձում են բարելավել այդ ամեն ինչը, բայց ես նաև ուզում էի եթերը ուրիշ ձևով օգտագործել, եթե կարելի էր, այս սոցիալական աջակցությունների մասին, որ պետությունը մի քիչ մենք մոռացված ենք ինչ-որ որոշ հարցերի շուրջ, ասենք Գարմիր Խաչը այն ժամանակ բարձրացնեց, որ մայիսին էր վերջի, ասենք աջակցությունը ասեց, որ այլևս չի լինելու Պերձորի և Աղավնոյի մասով, հասկացանք մենք այդ ամեն ինչը, որ արդեն քանակը քիչ է, ավելի առաջնահերթ շրջաններ, փանչարինք, երկրորդ այլ խնդիր կա, որ ասենք հիմնադրամի հետ կապված այդ աշխումը որ կա, իշխանության, հա, ուշադրության մասին է, այո, եթե մենք ունենք բանակիչներ, պետք է փորձենք բարելավել, ասենք անասնավար կա, եւ չեմ ուզում այսպես անուններով մտնել կամ ով ինչ ա ստացել, ասենք պատկերացնում եք Քաշաթայի շրջանի բնակիչը Երևանում ստացել ա անասնավարգ, ինչ անել, որ տեղ ա դանելու է դի,
Ha, lava anum, tot unde el dan. Pați, aiste, ai sor pastați mic până acum nu nic. Ai zic că în tur sa gali vor cenc uzum, acea cel. Teh dăvadză, lav dăvadză, dăvadză, ascați în cmenc, hojarenc vor dăvadză, dar ați cum e la brenc. Iete am văd acum nu cenc abavum, rusner, ai zic, ce îmi bat gerațin? Ce îi bat gerațin? El vor ail zor ca mer am văd acum tine ab. Mer ieri am văd acum tine abavovi rusa. Ima voște, asem, hagarus, enc, meznergațin, hagarus, barzabes. Ce îmi bat gerațrat, hai panagiți uriș, panag... Ցավոք մեր ժամանակը սպառվում է, բայց ես ուզում եմ բոլոր դեպքերում իմի բերենք 2022 թվականին, ինչ սպասեն Քաշաթաղի շրջանի բնակիչները, տարահանված քաղաքացիները մեր իշխանություններից, ինչ սպասեն ձեզանից, որպես համայնքի ղեկավար, որպես քաղաքապետ Բերձորի, որպես Աղավնոյի համայնքի ղեկավար, այդ մարդիկ ինչ սպասեն 2022 թվականից, ձեր կարծիքով ինչ կփոխվի նրանց կյանքում? Ես երևի, հա, պատասխանեմ ինձ եկնեմ։ Կարծ ինչքան հնարավոր է։ Ահա, ինչքան հնարավոր է, տեսեք, բոլորը, բոլոր քաղաքացիներին ես կարծում եմ, որ բոլորը կսպասեն այն, ինչ արել են իրենց ողջ կյանքի ընթացքում դրա արդյունքները։ Այսինքն, եթե մենք 30 տարի, չգիտեմ, 25 տարի ապրել չենացրել ենք մեր հայրենիքը, մեր, չգիտեմ, տունը, եւ մտածել ենք, որ հողը ապրելով ենք պահում, այսպես ես այդպես չեմ մտածում։ Պարզվեց, որ 21-րդ դարում միայն ապրելով հող չեմ պահում, կան ավելի լուրջ ինստիտուցիոնալ խնդիրներ, որոնք պետք է, դա իմ տեսանկյունն է։ Եվ որպեսի կարճ, ամեն ես հույս ունեմ եւ կցանկանամ, որ ցանկացած, օրինակ, 1 տարեկան աղջիկը եւ 74 տարեկան հայրիկը 2022 թվականին ստանա այն ամենը, Աստված, չգիտեմ, կյանքը իրեն տա այն ամենը, ինչին իր 1 տարեկանում եւ 74 տարվա ընթացքում արդարացիորեն հայի մաքուր քրտինքով ինչին արժանացել է։ Դա թող սպասեն։ Այսինքն ժողովուրդը ինչ ակնկալում մեզանից, նաև ժողովուրդը անելիք ունի, դեն չի, որ ասենք ղեկավար մարմինները նախարտական գավազանը ցերկերնին ինչ անեն, պիտի մենք փորձում ենք, նաև ժողովուրդը պիտի գիտակցի, բարձր գիտակցություն ունենա, որ Արցախը ցենց հանգստարան չի, ոչ էլ հյուրանոցը, գիտակցելով, որ գալիս ես այդ պատերազմական քոդի, որ պայքարելու համար, նաև դու պիտի շենացնես։ Այսինքն, վայ ինչ են դալի, անասուն են դալի, ես ոչ մի բան չեն դալի։ Բդիկաս դու դա ժամանակից մինչև ցանկի քնով, հողը, հայրենիքը, ես տենց եմ մտածում, բայց արդեն ընթացքի մեջ այս չեմ գարձում, արդեն ենք տալի, որ ակնկալ են միայն ակնկալ, աշխատող օրգան, աշխատում ենք, փորձում ենք շերցերը ինչ-որ անենք, թո լավը սպասեն մեզանից և աշխատեն այդ ուղությամբ։ Խնդրեմ, պարոն Ալեքսանդրյան։ Շնորհակալություն, շարունակելով Չավուշյանի խոսքը, տեսեք, ժողովուրդը նույն պետք է հասկանա, որ այսօր մենք այն վիճանկում չենք, որ հարցերը միանգամից պետք է լուծենք, այսինքն դրա համար պետք է ժամանակ։ Մեր կոնկրետ խնդիրը այս պարագայում բնակչության մաքսիմում ուշադրության կենտրոնում պահելն է, խնդիրն արագարձականքել, փորձել մեր հնարավորությունների կամ մեր հնարավորություններից վեր դիմել, փորձել այդ խնդիրը ստանա իր արդյունքը, բայց երբ որ նստենք, փորձենք մտածենք, որ հեսա ամեն ինչ լավ է լինելու ու բնակարանը մյուս ապահոված է լինելու, նաև պետք է մենք հասկանանք մեր երկրի վիճակը, փորձենք ինչ որ ժամանակ ուղղակի համբերատար սպասել այդ ամեն ինչին, որ այդ ամեն ինչը կունենա լավ արդյունք։ Ավարտվեց սոցարտակ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Մեզ կարող եք միանալ ամեն շաբաթ օր ժամը 17:15-ին FM 102 և 3 հաճախականությամբ, ինչպես նաև հետևել մեր թողարկումներին առցանց դիրույթում։ Տաղավարում աշխատում էր Լիրա Ղալայանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։